Քեզ քաղաքապետարանի դեմ էին։ Չէ, ինձ տնից էին ձերբակալել, այսինքն մոտեցան, խնդրեցին ուրիշ հարցով մոտենալ թաղամաս, ես հրաժարվեցի իրանք։ Մի խոսքով համոզելով, ես էլ չուզենալով ընդդիմանալ ոստիկանությանը, գնացի իբր 15 րոպեով գործ։ Ծանոթագիր Ոչ մի ծանոթագիր, ոչ։ Ինձ տարան Արաբկիր, ես այնտեղ խնդրեցի սպասել, որ փաստաբանս գա նոր ներս մտնենք, իրանք չսպասեցին։ Ինչ որ արձանագրություններ կազմեցին, որոնք ես ոչ լսեցի, ոչ նայեցի, ոչ ստորագրեցի։ Ես ականջներս փակել նստել էի, իրանք կարդում էին։ Ու հետո եկան կենտրոնից ու ինձ իհարկե այնտեղ ես չէի գալիս, այդ ընթացքում եկան մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, իրենց հետ խոսելուց հետո հասկացա, որ ճիշտ է գալը ու եկել եմ ստեղ։ Ստեղ սպասել եմ փաստաբանից, փաստաբանն եկավ, հրաժարվել եմ ցուցմունք տալուց ու դուրս եմ եկել։ Իսկ ձեր կարգավիճակի մասին ձեզ հայտնել են, ինչ կարգավիճակով Ինձ ասեցին բերման ենք ենթարկել ձեզ։ Բայց կասկածյալ Ասեմ, ինչքան գիտեմ 4 հոգի կան դեռ։ Բայց ձեզ կասկածյալի կարգավիճակով են բերել, թե վկայի կամ։ Կասկածյալ չասեցին, ես ոչ մի բան չեմ լսել ինձ իրանք ասել են։ Բերման են ենթարկել, թե բերել են դրանք։ Ինձ ասեցին բերման եք ենթարկված որպես կասկածյալ, այս տիպի Բայց մոտավորապես դուք ընդդիմացել եք որպես բերման ենթարկել։ Ոչ։ Ոնց են բերման ենթարկել։ Չգիտեմ։ Այդ իրանց երևի հարցը, իմ մեր բակից, իմ բակից։ Տասանց կեսի կողմերը, մոտավորապես։ Արաբկիր եք։ Այո, երեկ երեկոյան դեպքերի հետ կապված իբր կասկածում եմ ոստիկան ծեծելու մեջ։ Ես միշտ ոստիկանի կողքն եմ եղել, ոստիկանին օգնել եմ, հիմա ինձ կասկածում են ոստիկանին ծեծելու մեջ։ Ոստիկանն էլ հա, ինձ երեկ պարոն Օսիպյանին ես եմ անձամբ շնորհակալություն հայտնել, ինքն էլ ինձ որպես ըմբռնող քաղաքացի, ու այսօր ինձ բերեցին որպես կասկածյալ ոստիկան ծեծելու մեջ։ Երեկ ասացին, որ բաց թողեցին։ Չեմ լսել հոդվածներ, ես իրանց խոսացածը գրեթե ոչ մի բան չեմ լսել։